Հովհրդ ջան, մայիսի 9-ն 2023 թվական։ Որոշեցի, որ ես եդերտելու ճամպեն է նկարեմ, երկար ռոլիկ չի եղնի, բայց Սունդուկյան փողոցի վերա ենք։ Ճիշտը դեպի լիճ Սիգմայակովսկի փողոցն է, ես Սունդուկյան։ Ես գիտեմ, որ ես մայլեկից շատ մարդիկ կան հավատարին մակընտիրներ, անընդհատ նայենք է, տաժեր մեկը մել կերել էր, չէ միշի անուն է, մի մարդ մել կերել էր, դա աղբեր ճան, ամեն օր օրինա կարես, չենք սասվի, ասած ես ինչում ես տեղ, ես կստասվեր ճամպիս էր, այ ավելի շունչում կնկարել, ամենացած տեղերը, ուզեի Պապետայա վերթայի, Պապետան փորել է, ապսոս հարմար չեր է մոմենտում, սրախ Պապետայի փողոցը, ձեր իսարդ տարուբ եք ես կանալիզացիայի տարուբակը կծեն իշկեն է, սրախ կանդացի պրակտիչսկի ավտուկահանի մոտից Պապետայի վերևելն է չի եղնի, էլի չանետե, ինչոր մեկը մետ տեղըմ կխնդր է նկարելու, ու մոտ օրերը չի ստացվի, միկ ճղայնանա, միկ կադավի, միկ նեղենա, ես համ անընդատ կաղակը չմ է, կաղակում չեր, կարևոր հանգամանք է էլի, որս ենք որ անընդատ ստեղ կաբրիս, հավանականություն է ձեր խնդրած տեղերը նկարելու շատ մեծ է, ավելի քանստե եսօր կերտամ կուկա, հետա որ կուկամորը շատ կար ժամանակով կուկամ շատ հաջավ, միս չէ որ հարմարվի գետ կար ժամանակում էլի, տեղավորվի մոր նկարահանումներն է, տեղավորդի պաներ կար, ոսկի կանը մեկ հանի մամիս հետո էղնի, մինչև կամ, մինչև ես կոմենքոմ, տեղից չեմ անսնի կամ հատուկը տեղ կերտամ, շատ անգամ տեսնիտի կելնիմ, հատուկն է գարելու համար, դիզի համար, շատ անգամ էլ, պրոստը հետ է, ինկը տարնակը արդեն խարոնիկական կադր էր էլի, խարոնիկա է, աղակի անձնագիր էլ իսպեսաց, ավելի դա անձնագիրը չէ, չէ կարել ես էլ, իմ անդանությոր կերտար չէ, իստորի պալեզնը չի նշանագի, որ մարդը կամ էդ ծանր հարվազներից, հիվանդություններից հետո կամաց-կամաց առողջանակ, ոտիք ասներեք սենետը նի մոժտ նի ռադովեց։ Սայատ նովայով եկանք էլի հրաբարակ, կաղաքում ես ավտոյի բաները ինչկան շատ են, զրախ արդոսաման սխած ավտո չի մնած, բերեցին ստից է տանինգը ռսաստան, ես ավտավոզները, լիկը, դե մեկ կոմից լավ է էլի մարդիկ փող կաշխատին, զել աշխատանքի ձևերիս մեկն է, մարդիկ շատ կան նեղսեր դինգը ես են, այի ժողովուրդ, այդ ձեր ծավը տանի, լավ չէ, այդ մարդը չէ թող է գնաց, ես տեղից հմի սրով կզբավի, ինչով կուսես բավի, չոր է իր աշխատած փողերը պտի Հայաստանում մնա, Հայաստանը պտի շենանա, մի երևնցի է, կիրովականցի է, լենականցի է, ինչ կապ ունի, ու եթե ստեղացավրող մարդը ինչոր ձևով իր անտանիքի գպայ
եթե գողություն չի ենը, ուրիշի վնաս չի տա, նարկոման չի, հանցագործություն չի ենը, թող ապրի այմը չխկրնա։ Այդ առումով ես շատ այսպես լայանի եմ, ու ագրակ ուրախանամ գոր, այդ իշկան ավտոներ կան, այդ վիճակում պատկերացնենք է, իշկան, իշկանից էլ շատ, մարդիկ վերերկա ավտավոցներով, իչը մը ռեմոնտ կինեն, Հայաստանի ավտոտը զողպիճողներն է, ովելոր աշկերդի աշկերդեր, ես քանի տարվա մեջ ուստի ուստատ առավ, ամիսներ առաջ մոտները հերտագրվինք եմ արդիկ, որ ավտոները բերեն, սարքին, վերավաճառեն, ես են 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 են, ձերները վերա եկավ, էլի ահակին, ասպես ասեց։
ինչպես էր մեր քաղաքը։ Աշխարհի ամենասիրուն քաղաքը։ Անեսով ծերն փողոցն էլ ռեմոնտից հետո չդեմ նկարել եմ դե չէստեղ։ Մարգրետ Թետչերից հետո այս փողոցը ասֆալտ չէր տեսե։ Անցած տարի բերին ասֆալտի։ Լավ մնացեք։ Չայ խմեք, չմերսիք, չիվնակ։ Առողջ եղեք, որ երեխեքին գնանակ ոդի հանե ու պատմեք լեննագանի մասին ձեր պատմությունները։ Ամենայն բարեկ ժողովուրդ ջան։